Դեկտեմբերի 19-ից անձնագրային և վիզաների վարչության անձնագրային ու վիզաների և օտարերկրյա քաղաքացիների հաշվառման բաժիններում կգործի էլեկտրոնային հերթագրման համակարգ։ Դեկտեմբերի 19-ից 23-ը էլեկտրոնային հերթագրմանը զուգահեռ գործելու է նաև հերթագրման սարքավորումների միջոցով, հերթագրման կտրոններով սպասարկելու ընթացակարգը 50% հարաբերակցությամբ, իսկ դեկտեմբերի 26-ից սպասարկումն իրականացվելու է բացառապես էլեկտրոնային հերթագրմամբ։ Հերթագրվել կարելի է առցանց e-request.am հարթակի միջոցով։ Նախ անհրաժեշտ է գրանցվել հարթակում, մուտք գործել համակարգ, սեղմել ամրագրել այդ կոճակը, հերթագրում դաշտում ընտրել անձնագրային և վիզաների վարչություն պատուհանը, նշել գործողության տեսակը և ամրագրել նախընտրելի օր ու ժամ, համապատասխան գործողությունը կատարելու նպատակով անձնագրային և վիզաների վարչության տվյալ բաժին ներկայանալու համար։ Դիմումատուները հերթագրման նպատակով պետք է լրացնեն միայն իրենց անհատական տվյալները, այլ անձանց տվյալները հերթագրված դիմումատուները չեն սպասարկվելու։ Իսկ օրենքով նախատեսված դեպքերում որպես ներկայացուցիչ հանդես գալու և մի քանի անձի համար գործողություն կատարելու պարագայում յուրաքանչյուր դիմումի համար անհրաժեշտ է ունենալ առանձին հերթագրում, առնվազն 15 րոպե տարբերությամբ։ Օրինակ, ծնողի կողմից մի քանի անչափահաս երեխայի անձնագրավորման դիմում ներկայացնելու դեպքում պետք է յուրաքանչյուր երեխայի համար կատարվի առանձին հերթագրում։ Խնդրում ենք բոլորին պահպանել հերթագրման կարգը ճիշտ և ժամանակին սպասարկում ապահովելու նպատակով։